նախորդ հաղորդումը նվիրված էր Ներսես Մեծի Կաթողիկոսական ընդրութիանը։ Այսօր կիմանանք Ներսես <Բրոր> Մեծ <աղյդ> Կաթողիկոսի աստվածաշնոր գործունեության մասին։ Ներսես Մեծի աստվածաշնոր գործունեությունը։ Ներսես Կաթողիկոսի ընդրութիանք ավելի կարևոր ոճ հայ եկեղեցու նշանակությունը, հայ ժողովրդի հոգևոր կյանքում։ Ըստ Պավստոս Բուզանդի Եպիսկոպոսների եւ թագավորի եւ աշխարականների բազմության միաձայն համաձայնությամբ մարգբեութեան մեծ իշխանը ասպետութեան մեծ իշխան Բաղարատը ծոփքի մեծ իշխան Դանիելը մեհենդա քրষ্টունին Սյունյաց Անդով իշխանը Շիրակի եւ Արշարունյաց իշխան Արշավիրը մյուս ծոփքի իշխան Նոյը ամատոնյաց տան իշխան Պարքեվը ներսեցին ուղեկցեցին գամիրքի երկիրը գաբադովկիա մաժակ կեսարիա քաղաքը եւ սեբյոս արքեպիսկոպոսապետի կողմից մեծ հայքի կաթողիկոս ձեռնադրվելու համար մաղաքիա արքեպիսկոպոս ուրմանյանի քարտիկով փավստոսի կողմից մաժակ կեսարիայի հիշատակությունը որպես հայոց կաթողիկոսների ձեռնադրման կենտրոն չի կարող ցարայել այն գաղափարին Որոշ ցանկություն է հայտնում Հայաստանը Կեսարիոյ ընդարքյալ աթոր ներկայացնել։ Նկատի ունենալով նաև Մովսես Խորենացու հաղորդումը, թե Ներսեսը Բիզանդիոնիոս Կեսարիա վերադառնալով եկավ Հայաստան եւ իր հայրերի ողության բոլոր ղարքերը նորոգեց, Կարելի է մտածել, որ Մաշակ-Կեսարիայի կարևորությունը հայոց հոգևոր կյանքում ավելի հին ավանդական ිරողություններ, քան ռոմեական գայսրության եկեղեցական նվիրապետության շορժանակներում հայոց կաթողիկոսական ձեռնադրության խնդիրը։ Ըստ Մովսես Խորենացու, հայկասունի արամիկ ուսակալ Մշակը շինեց եւ Իրանունով կոչեց Մաշակ դաստակերտը։ Արամա այդ երկրի բնակիչներին հրաման է տալis սովորել եւ խոսել հայերեն եւ այդ պատճառով հույները այդ երկրամասը կոչում են պրոտին արմենիա որտարգմանվում է արաչին հայք մժակը հետագայում կոչվեց քեսարիա հետագայում պապ թակավրի խոսքերում նույնպես արտացոլվել է այն իրողությունը որ անցյալում կապածովք են եղել հայոց թակավրության կազմում հունաց թակավրի մոտ ուրկված ապտակավորի պատգամավորները ասում էին կեսարիայի հետ ուրիշ 10 քաղաքներն են եղել 7 ուրրա քաղաքն էլ մեր նախնիկն են շինել ըստ փավստոս բուսանդի նրսեսի մեծ հայքի եպիսկոպոսսապետ ձեռնադրվելու ժամանակ մի մեծ քանչելիք դրյ ունեցավ եկեղեցում մի սպիտակ աղավնի բոլոր քահանաների ու բազմաթիվ ժողովրդի առաջ եկավ նստեց սեղանի վրա Այն ու հետ Ներսեսի գլխին ինչպես նշել եմ Պատմիճը երբ ծծուց այս նշանն ու սքանչելիկը նրա վրա երևացան բոլորը նրան դիմելով աղաղակում էին դու հաչելի եղար ծուն ասացու հոկինկո վրայ չավ որով հետ դա նմանություն էր Սուրբ Օխուն որ ծիրոջ վրա երևաց ապա նրան ձեռնադրեցին եւ բարձրացրին նստեցրին եպիսկոպոսությանա թորը եւ պատվում էին Չատերնել նրան ներփողյաններ էին ասում, այն մտքով թե սուրփոքին հangkչեց նրա վրա։ Սակայն Ներսիսը քրկին խնարեցնելով իր անձը ավելի ու ավելի անարժան էր համարում իրեն այս եղացներին։ Այնուհետև մեծ փառավորությամբ ճանապարեցին նրան եւ հայոց մեծամեծ նախարարներին։ Փավստոս Բուզանդը նկարագրել է այն ցնցությունն ու խաղաղությունը, որը պատեց հայոց աշխարը Ներսեսի կաթողիկոս ձեռնադրվելու առիթով։ Մժախից վերադարձողներին դիմավորեց Արշակ Թակավորը, հասնելով ինչեվ Արյուծ կոչվող լերը։ Այստեղ նրանք միմյանց պատահեցին, մեծ խնդությամբ որնությամբ եւ որնությամբ իրար ողջունեցին։ Եվ Սուրբ Ներսեսը նստեց հայրապետականա թորը նրա հովվության ժամանակ աշխարում մեծ խաղաղություն դիտեց, որովհետև իր warkի եւ ընդտածքի մեջ նա նմնաց իր հոր մեծն Գրիգորին, Արտարև, հայը բարոկ էր բով, ամենաբարի եղավ, նույն հայերի առաքելական շնորները նորոքեց, նույն գործը հոգսեր տանում անվնաս բահել աներևույթ եւ հայտնի թշնամիներից։ Պատկերավոր է նկարագրել Փավստոս Մուզանդը Ներսես կաթողիկոսի գործունեությունը։ Պատմիչ գրել է, որ Ներսես កաթողիկոսը առավելապես նմանեց առաջին ցարերին, որ վարդապետության նույն զգաց և նույն հասպտուղները բերելով սկսեց հովվապետության վերակացությունը, բոլորին օկտակար բաներ առատորեն մատակարարելով, հոգևոր արոտները դարմանելով, Աստվածային շնորհները այնպեսի չան նրա վրա, որ մեծամեծ նշաններ էր գործում։ Հիվանդները բժշկում, որտեղ որ դեպքեր լինում մոլորվածներին ուղիղ ճանապարհի բերում, այսպիսի սքանչելիկներ էր կատարում, որտեղ որ մեկին տեսնում էր խիստ ամառած ահազդելով խոսքի էր բերում քարոզությամբ։ Շինում էր ավերված եկեղեցիները, վերականգնում էր կործանված սեղանները, դրա հավատների համար սահմանում էր հապաշարության կարգ, որբեզի հավատալով Աստծուն կարողանան ապրել։ Մխիթարում էր հավատացյալներին մշտընդժենավոր ճարքևների հույսի բարութիամբ։ Թադեական Աթուրը նորից փառավորվեց իր հայրերին նման ողորթի եղավ։ Ճարախոսներին ընդիմանալով ապանձեցնում էր միանգամից խափանում էր այդписիների անօրենությունները, խոսքերը եւ գործերը։ Ճշմարտության համար կռվում էր ոչ վերջ արդար կողմը քաջալերում ու պաշտպանում էր եւ իր վարթապետության անզրեվով પરાշտեցնելով սնուցնում էր շահեկան արթար գործեր նորնությամբ մեծ հայքի բլուր զահմաններում որտեղ նրա հայրերն առաջ սեր մնել էին գեներալ խոսքի քարոզությամբ ինքը նրանց wołոքեց իր քարոզչյան անձrevով բույսը աճեցրեց հնձող մշակը սերմանողներին գործակից դարձնելով եւ հորդաբուխ արդյունքներ ամբเรծ արխայության շտեմարաններում նա իր նախորդ մշակ հայերին փոխանորդ եւ ցարքից եղավ նրսես կաթողիկոսը իր մեջ կրում էր անպատմելի զորություններ մանավանդ աշադրություն դարձնում ողորմածության ղարկեր հաստատելու վրա նախ ինքը անձամբ բարիքներ էր գործում հետո ուրիշներին բարեգործության օրինակ ցույց տալիս Բարթապետական խոսքով առհասարակ նորոգումեր բոլորին նրանց մտքերի դեպի բարիներ դառձնում ուսուցանում է որ ամենամեծ բարիքներն են ծերը, հույսը, հավատը, սրբությունը, քաղցրությունը, հեզությունը, անվողակալությունը հորդորում է խնամել ախկատներին նրանց դարմանալ եւ հատուցման հույսեր տալիս որ խոստացած էր Քրիստոսի ավետիսով երբ դատաստանիաթյան գոգասմվյան շեջ գրակով սпарնում էր հավիտենական չարչարանքները հիշատակելով եւ Հիսուս Քրիստոսի Աստծո որդու գալուստով եւ այնքան երկյուղածծ որ Հայաստանի սահմաններում բնակվող բոլոր մարդիկ հավատալով բոլորն իրենց ունեցածքները իրենց ցախկատներին հավասարապես եւ հոժարությամբ մտակարարում էին եւ այս ամենը անում էին լրջամիտ ծարդությամբ Ավարտվեց Հայոց պատմության աջեր հաղորդաշարի Ներսես Մեծի Աստվածաշնոր գործնեություն մասին հաղորդումը։ Տեքստը կարդաց Աիդա Ներսիսյանը։ Հաջորդ հաղորդման թեման է Ներսես Մեծի բարեգործական ու բարեկարգական գործունեությունը։ Էդուարդ Վից հայոց պատմության Էջեր հավર્տաշարի հերթական հաղորդումը հեղինակ Պատմական գիտությունների դոկտոր Էդուարդ Դանելյան